Մենք ապրում ենք այնպիսի օրերում, երբ աշխարհը փոխվում է, ավելի արագ, քան երբևէ։ Վախ, պատերազմներ, անկայունություն, արժեքների կործանում, այս ամենը պարզապես իրադարձություններ չեն։ Սա ազդանշան է, սա երկնքի ձայնն է դեպի մարդը։ Կանգնիր, նայիր, սթափվիր։ Շատ հեշտ է սովորել, տեղի ունեցողին եւ ասել. միշտ էլ այսպես է եղել, բայց Սուրբ Գիրքը զգուշացնում է, գալու է ժամանակ, երբ մարդիկ կապրեն ինչպես միշտ եւ հանկարծ ամեն ինչ կփոխվի։ Սուրբ Գրքում գրված է. Մատթեոս 24:38-39 խոսքեր. Ինչպես ջրհեղեղից առաջ մարդիկ ուտում էին, խմում, ամուսնանում եւ ամուսնացնում, մինչեւ այն օրը, երբ Նոյը մտավ տապան, եւ չէին գիտակցում, մինչեւ եկավ ջրհեղեղը եւ բոլորին վերցրեց, այնպես կլինի նաեւ մարդու որդու գալուստը։ Մատթեոս 25:13 խոսք. Արթուն մնացեք, որովհետև չգիտեք ոչ օրը, ոչ ժամը, երբ կգա մարդու որդին։ Վերջին ժամանակները միայն աղետներ եւ նշանների մասին չէ։ Ամենակարևորը մարդու սրտի վիճակն է։ Մարդիկ դադարում են զգալ Աստծուն։ Մեղքը դառնում է նորմա։ Ճշմարտությունը խամրում է։ Սերը սառչում է, եւ այս ամենի մեջ մարդը հոգեվորապես քնում է։ Բայց Աստված չի ուզում կործանել, նա զգուշացնում է։ Յուրաքանչյուր իրադարձություն պարզապես ճգնաժամ չէ, այլ կանչ ապաշխարության։ Ապաշխարությունը պարզապես ներիր ասելը չէ։ Դա կանգ առնելն է, դա ընդունելն է, որ սխալ ճանապարհով ես գնացել, դա ամբողջ սրտով դեպի Աստված դառնալն է։ Վերջին ժամանակները վախ չէ, այլ հնարավորություն։ Շատերը վախենում են աշխարհի վերջի թեմայից, բայց հավատացյալի համար դա սարսափ չէ, դա արթնություն է։ Սա ժամանակ է, երբ կարող ես վերականգնել հարաբերությունը Աստծո հետ, կարող ես մաքրել սիրտդ, կարող ես վերադառնալ իրական կյանքին, քանի դեռ շունչ ունես, հնարավորություն կա, քանի դեռ լսում ես այս խոսքը, Աստված դեռ կանչում է քեզ։ Եկեք միասին աղոթենք։ Տեր, ես գալիս եմ քեզ մոտ, այնպես, ինչպես կամ։ Բացիր իմ աչքերը, որ տեսնեմ ճշմարտությունը, արթնացրու իմ սիրտը, որ չապրեմ խավարի եւ անտարբերության մեջ։ Ներիր ինձ այն ամենի համար, որտեղ ես հեռացել եմ քեզանից, սառնության համար, մեղքի համար, այն բանի համար, որ քեզանից վեր բաներ եմ դրել։ Մաքրիր ինձ, նորոգիր ինձ, սովորեցրու ինձ ապրել քո կամքի լույսի մեջ։ Տուր ինձ արթուն սիրտ, որ չկորցնեմ քո գալուստը։ Լցրու ինձ քո Սուրբ Հոգով, սիրով, ուրախությունով, խաղաղությունով, երկայնամտությունով, բարությունով, ողորմությունով, հավատով, հեզությունով եւ ինքնազսպողությունով։ Եվ առաջնորդիր ինձ մինչև վերջ, որ պատրաստ լինեմ հանդիպել քեզ։ Հիսուսի անունով։ Ամեն։